Kísérő ajszta, rekonstrukció. Jéranakaim paimannere csakhangol. Mi örgé vagy? Kanyarő volmatnak szó. Jéranakaim paimannere masszine khoszke, jéfor hai acske arrac, hajrnaszer martu acske arrac, jérgire gönöm a korzamban. Ú, orori verázzum a káoszi. Káoszic, aveli mecz káosz. Aiszínke káosz teszank պատերազմի դաշտում, քաոս տեսանք Հանրապետության հրապարակում, քաոս տեսանք Բաղրամյան փողոցում, քաոս տեսանք ինդեմա տեսնում ենք Դեմիրճյան փողոցում եւ շարունակում է Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանի մնացած բոլոր փողոցներում, այսինքն աջ եւ ձախ ձեռքերը հելել են իրար դեմ։ Ես ինքս քուսակցական չեմ, ես ապրել եմ, աշխատել եմ Հայաստանի Հանրապետությունում, մասնագիտությամբ զինվորական եմ, բարձրագույն կրթությամբ հոգեբան եմ, բայց երբ որ տեսնում եմ այս ամեն ինչը, ուղղակի օր-օրի տանում է ավելի մեծ քաոսի։ Գիտեք, չեն ոչ թե խղճում, այլ չեն հարգում ոչ զինվորականին, ոչ ոստիկանության ծառայողին, ոչ բժշկին, ոչ հոգևորականին, ոչ մանկավարժին, այսինքն իրանք ով են։ Իրանք իրանց տգիտության սահմանները արդեն անցել են։ Եթե իշնես իրա մակարդակին, ասմա տգետը զենք ունի, մարդուն հասցնում է իրա մակարդակին ու հաղթում է, իրանց տգիտության մակարդակը սարսափելի բարձր է։ Օր-օրի գնալով ես երկրի կործանում, հային ստիպում է, որ գնա Հայաստանից։ Չեմ եւ ընդունում եմ եւ չեմ ընդունում այն հայերին, որ լքում են հայրենիքը։ Ուր էլ գնաս, ասում է, վերջի հանգրվանը քո հողն է, քո հայրենիքն է։ Կարծում եք այն ուժերը, որոնք ցանկանում են իշխանության գալ, այս խնդիրները կլուծեն։ Ես չգիտեմ, որ ուժերն են ցանկանում իշխանության գալ, ես ինքս ոչ մի ուժի կողմնակից էլ չեմ, ինքս էլ ոչ մի, չգիտեմ, հավակնություն չունեմ պետական պաշտոնների կամ պաշտոն չեմ ուզում զբաղեցնեմ, բայց եթե տեսնում ես, որ չես կարողանում ոլորտը կառավարես, այսինքն մնացածի կարծիքը հաշվի չես առնում, մենակ դու քո թիմակիցները, այսինքն դու քո ընտանիքով լավ ապրես, քո համախոներով լավ ապրես, ու մնացածի կարծիքն էլ հաշվի չառնես, այդ սխալը ժողովրդավար պետության մեջ, այդ սխալը ինքը հոգևորականին դատում է, զինվորականին դատում է, չգիտեմ, այն մեկին հատատայա տալի, կգան քո հետևից, ու արդեն այսօր շատ ներողություն, մտավախություն կա ոչ թե թուրքից, այլ Իրանից, որ մի օր էլ կգա իմ հետևից, որ մի օր էլ այդ ամեն ինչը կդնի մի կողմ, իմ 12 տարվա զինվորական ծառայությունը, ստաժը, մյուսը, ու մի օր էլ իրա կարգախմբին կուղարկի իմ հետևից, հա, Հայաստանի Հանրապետության վարչապետին, որ ինքը մարդկանց հատատայա տալի, կգան քո հետևից, ես եկել եմ իրա հետևից, ես հեռավոր Աբարանից եկել եմ իրա հետևից, այսինքն ես թույլ չեմ տա, որ որևէ մեկը գա իմ տունը իմ հետևից, ես կգամ իրա հետևից առաջինը, ու թող դուս գա պատասխան տա այսքան մարդուն, որպես ազգի վարչապետ, եթե ինքը վախենալու բան չունի, թող պատնեշներով չպատասխանի։ Դուք երևի բառ եք պատկերացնում, հրաժարական կամ ոչ հրաժարական խնդրին ավելի մեծ նշանակություն ունի։ Մեր թորների, մեր երեխեքի ապագան է որոշվում, մեր ազգի ապագան է որոշվում։ Մենք չենք կարող ապրել միշտ սենց անարժանապատիվ, ընկճված, համաչելով, չէ՞ որ մենք հպարտ ենք եղել միշտ, դա է ամբողջ խնդիրը։ Դուք սա տարում եք, այսինքն հայրենիքի փրկության շարժմանը։ Իհարկե, իհարկե։ Կարծում եք, որ իրենք էական փոփոխություններ կանեն։ Համենայն դեպս դրա համար նախ պետք է իշխանությունները հեռանան, հետո կնեկացվի ծրագիր, բոլորը դա կտեսնեն։ Իսկ ինչ ակնկալիք ունեք հայրենիքի փրկության շարժման առաջնորդներից? Դե, տեսեք, ես միգուցե երկար եմ ասում, բայց շատ կուսակցություններ կան, որ հավաքված են մարդկանց կողքը, անձերի շուրջ։ Այս մեկի կուսակցությունը, մյուսինը, այս ինչանինը, մեզ մոտ լրիվ ուրիշ է։ Մենք եկել ենք այստեղ ոչ որպես կուսակցականներ, չնայած յուրաքանչյուրը միգուցե ինչ-որ կուսակցության անդամ ենք մեզ ներկայացնում, ակնկալիքն այն է, որ համախմբում է ազգը, միանում են, նպատակ կա ապրելու։ Ինչ դուք զգացել եք, ինչ եք դուք զգում պատերազմական ավարտից հետո, կապիտուլացիայից հետո? Ընկճվածություն, սարսափ, վախ, հիասթափություն, սա գոնե ինչ-որ մի տեղ մենք նպատակ ունենք, որ այդ ամեն ինչը կվերանա։ Իհարկե հեշտ չինել, որ ասենք փրկության շարժումն եկավ ու 5 օրում ամեն ինչը լուծվեց, իհարկե դա այդպես չի, նպատակա պետք, տեսլականա պետք,
մեր իշխանությունը ոչ մի անգամ ոչ մի տեսլականի մասին խոսք չեն ասել։ Դու գիտեք, եղավ հեղափոխություն իբր թե 18 թվականին։ Ինչի համար, ինչ էին ուզում, ինչ նպատակ ունեին, ինչ կատարվեց։ Սա է ամբողջը։